վճարում։ Բոլոր, նայեք, կոչ եմ անում, Դուք մեզի հարց եք տալի, նույն հարցը ես ձեզ եմ տալի։ Բոլոր պատգամավորներին կոչ եմ անում։ Եթե դու հայրենասեր եք, հայ ժողովրդի մասին մտածում եք, բոլոր պատգամավորներին կոչ եմ անում։ Եթե հայրենասեր եք, հայ ժողովրդի, հայ վարորդի մասին մտածում եք, բերեք միասնական այս հարցի լուծումը տվեք։ Եթե աթոռի կռիվ չեք անում, եկեք բոլորդ միասնական, քիչ աշխատող ուժ չենք, քիչ աշխատող ուժ չենք, 120 հազար հոգի աշխատող, էն է տղամարդիկ, պատկերացնում եք, տղամարդիկ, այսօր ձեր հայ ազգի տղամարդկանց խաբում են, թալանում են, ինչ-որ կազմակերպություն, էն է հայկական կազմակերպություն չի մեր երկրում։ Եթե դուք հայրենասեր եք, նորից եմ կրկնում, բոլոր պատգամավորները միացեք այս հարցին, լուծում տվեք, այդ ժամանակ ժողովուրդը կզգա, որ հայրենասեր եք, ու ամեն մեկը կզգա, ու ամեն մեկն էլ կընտրի, ում կընտրի, ում կուզի։ Եղավ, այս հարցում լուծում տվեք միասնական։ Կարում եք այդքանը, խնդրում եմ, կներեք ինձ, որ գոռում եմ, պրոստը այնքան է համբերությունը դառել։ Էսի հացի խնդիր է, հասկանում եք, այնքան են չարաշահ, այնքան են խաբել։ Դրա համար ես սենց ոգևորվում եմ, խոսում եմ։ Անես չի, բոլորի վրա գոռում եմ, չէ, կոչ եմ անում։ Ուղղակի խնդրում եմ, բոլորիդ խնդրում եմ այս հարցին լուծում։ Եթե հայրենասեր Սրանք եկան։